Կոպի այ կոնստրուկտոր, հիմա մենք փորձենք անցնենք փոքր դասերից, բայց շատ կարևոր, հիշացնեմ։ Ուրեմն C#-ում կոպի այ կոնստրուկտոր նույնիսկ գրքերում վերնագիր չկա, հիշացրեցի լսարանին, մենք լսարանում ենք դասավանդում եւ ասեմ, որ ինչու չկա, որտեղ բանից պարզվում է, կոպի այն շատ կարևոր է եւ օբյեկտները ունեն member-wise clone, հենց դրա համար էլ չկա։ Բայց եւ այնպես եկեք կոպիայի կոնստրուկտոր տեսնենք, կարող ենք C#-ով կատարենք։ Եթե ասեմ, որ կոպիայի կոնստրուկտորը C++-ում մի քիչ բարդոտ է նույնիսկ, այստեղ շատ ավելի պարզեցրած է։ Այնտեղ կոնստանտ եք գրում, ինչքան գիտեմ, ցուցիչ եք գրում, չէ՞ թե հղիչ, արդեն մոռացել եմ։ Այսինքն իսկապես ես որ հիշում եմ, սկսնակի համար գոնե դժվար է, մի քիչ տիրան ընտելանակ։ Եմ մեկ ընտելանալ, երկու ընտելանալ, ինչքան ժամանակ ծախսեք անիմաստ, ենթադրենք անիմաստում։ Դրա համար էլ C# առավելությունը ես մեքենա, որ հնարավորինս չա պարզեցրած տալիս է լավը։ Ես հիշում եմ, մի 10 տարի առաջ հաշվիչ տեխնիկայում կոնֆերանսում կարդում էի, թե ինչ որ ներկայացում էի ցույց տալիս, որ թրեդներ զուգեր ծրագրավորում եւ ամբողջ լսարանը դեռ 2004-5 թիվն է, զարմացած ինձ էր լսում, մի դասախոս ինստինկտով հարցը, ես ուզում եմ C# գովամ, էլի, ինստինկտով ասես, բա մենք ինչ ենք դասավանդելու, եթե այդքան հեշտ է թրեդներ եւ զուգեր ծրագրավորումը։ Ես զարմացած նայեցի, ասի, բայց մեր երազանքը ինչի՞, որ քիչ ժամանակում պրոֆեսիոնալ շատ բան տանք։ Եթե C#-ը C++-ի տես տարբերություն է տալի, որ կարճ ժամանակում զուգեր պրոգրամինգ է սովորացնում, դա հաջողություն է։ Եվ զարմացած նայեցի, տեսա, որ սանի մեծ մասը ոնց որ դա հաջողություն չհամարեց։ Ես համարում եմ հաջողություն, ես համարում եմ, որ այո, իրա մենգերաս կլոն ունի եւ կոպիայի կոնստրուկտորը համեշտացրած է, համ այդպիսի բան ունին։ Երկրորդը, նախոր դասին մենք անցանք ստրուկտուրա եւ շատ հետաքրքիր օրինակ էր, նա նույնիսկ կարող է մյուս դասին, ուրեմն մենք այսպիսի օրինակ արեցինք, որտեղ ապացուցեցինք, որ ստրուկտուրան երկու կոպիա ունի, իսկ կլասը 1։ Եվ խնդիր հենց դեղել առաջանում է, արդյոք հնարավոր չի, հնարավոր է արդյոք, որ կլասն էլ ունենա երկու կոպիա։ Առաջինը իսկապես ինքը ունի այդ ձևի տեխնոլոգիա, մենք դրա հետևից դեռ այսօր մեր օրը չի, բայց մենք ունենք նաև կոպիայի կոնստրուկտորի տեխնոլոգիա, ես իրանի չասնեմ եւ ասեմ, այո, հետաքրքիր ինչու՞ն է, այստեղ այս իմ նշածը հենց դա էլ ցույց է տալիս։ Ինքը ի՞նչ է ստեղ ասում, տեսեք, մի հատ օբյեկտ եք ստեղծում, մյուս օբյեկտը պարամետրով կոնստրուկտոր եք կանչում։ Եվ վերջ, այդ պարամետրով կոնստրուկտորում շատ կարևոր բան է պետք, բարեխղճորեն առանց խափելու ճիշտ գործողություններ եք անում։ Ուրեմն կոպիայի կոնստրուկտորը կաշխատի, եթե ծրագրավորողը ինքը իրան չի խափում։ Եթեք մի գրեք, ասենք, Բոլտուգայկա մի խանութի վրա, որտեղ շաքարավազ եք ծախում, դուք բանկրոտ կլինեք։ Դա լավագույն իմ ժարգոն բառերն են, որը ես շատ սիրում եմ կիրառել, հենց դրա մասին էլ խոսքը գնում է։ Դուք եթե ձեզ չխափեք, ապա ամեն ինչ տեղը կընկնի։ Տեսեք, օրինակ ես արագ ցույց տամ, եւ օրինակը միայն նրա համար չի, որ ցուցադրեմ, նաեւ օրինակը նրա համար է, որ ես ապացուցեմ, որ ինքը երկու ուրեմն կոպիա պահում հենց կլասի համար։ Խնդրեմ, ինչ արված է այստեղ։ Առաջինը, կոպիայի կոնստրուկտորի ամբողջ իմաստը նա է, որպիսի լինի պարամետրով կոնստրուկտոր, եւ հետաքրքիր է, որ իր դաշտերին պարամետրով արժեքներ տա։ Խնդրեմ, այս դաշտերին մենք պարամետրով արժեքներ ենք տալի։ Հիմա ստեղ ես 3 հատ դաշտ եմ դրել, ես շուտով կջնջեմ, որտեղ ինքը ինչ չի հետաքրի, մենակ x-ը կաշխատացնեմ, ուղղակի ցույց եմ տալի, որ պարամետրով կոնստրուկտորը իմաստ ունի կոպիա, եթե դուք շատ անդամներ ունեք, եթե քիչ է, մի տեսակ չի էլ նայվում, ինչևից է։ Այս աշխատանքը կատարելուց հետո վերցնում ենք main-ը, մի հատ օբյեկտ ենք ստեղծում, մյուսը պարամետրով կոնստրուկտոր, եւ բանից պարզվում է, որ սա կոչվում է երկու օբյեկտ ունեք առանձին հիփում, RAM-ի հիփում, այսինքն հղիչային տիպերի աշխարհում։ Hello-ն ու char-ը ջնջենք, իմաստ չունի։ Սա էլ ջնջենք։ Ինչն է հետաքրքիր, կոպիայի բանը լրելությամբ կոնստրուկտը արժի ջնջել։ Հարց համարենք լսարանին։ Լավ, համարենք։ Իսկապես չի թույլատրվում ջնջել, որտեղ օրենք կա, գիտե կա պարամետրով կոնստրուկտոր, լրելությամբ կոնստրուկտորը մենք խլում ենք կոմպիլյատրի ձեռքից։ Դեռ կարելի էր ջնջել այս կոմենտ անել։ Բայց ի՞նչն է ստացվում, որ այս օբյեկտի պատճառը, որը նաև սովորական լրելությամբ կոնստրուկտորը աշխատացնում, պարզ է, որ իրան չի թույլատրվում։ Այսինքն ես եթե հիմա ջնջեմ իրան, կոմենտ անեմ, ապա այստեղ պետքա սխալ ստանանք։ Պարզ է, եթե դու control F5-ը ցույց կտա, որ սխալ է, ըհը։ Պարզ է, եթե այստեղ կոմենտ անեմ,
ես էլ կցանկանա պարզա ինձնից մի բան ուզ, կարճ ասած լրիվ կոմենտ անեմ, որ հասկանա լինի, որ ես կարոյցը աշխատող արդեն, որտև լրեցամ կանստրուկտրը պարտադիր չի, եթե իրան չենք անհանգստացնում, շատ լավ, եկեք հետ դամ, քիչ երկար կտևի, բայց ոչինչ, ուրեմ մենք լրեցան կանստրուկտրը ես տեղ գրվածա, բացարձակ, պարտադրվածա գրելը, և դա իստուման ունիսկ ավելցուկայինա, ինչևից եմ, ունենք integer, ես կանստրուկտրը գրածա անիմաս ձևով անիմաս տեղում, եկեք սա էլ խտացնեմ, ուղակի խտացնելը մեզ կոգնի, որպսի մենք ավելի կարճ տարածքում տեսնենք ավելի շատ կոտ, շատ լավ, ավելի կարճ տարածքում ավելի շատ կոտ, միայն դրա համար ուրիշ բան չկա, ոնց որ մենք վերջացրեցինք մեր գործը, ավելորդ գործողություններ չկան, խնդրեմ, եկեք կոդը նայենք, ինչ եմ ստեղ ուզում ես ձեզ բացատրեմ, տեսեք, ուրեմը իմոտ ասումա, որ ես x-ին տալիս եմ x պարամետրով, և արդյոք մեթոդը կարևոր չի, ես մեթոդը ասումա x-ի մեծությունը, ասինքն x-ը իր մեջ ինչա պարունակում, եկեք կոմենտներով գնանք առաջ, ինչ եմ ստեղ ես ուզում ծույս տամ, հիմա FF եկեք նայենք, ինչ է տված, տվածա AOB, AOB 1, և նախնական արժեք ստեղ ունեմ 20, ինչ ենք մենք տեսնելու, եթե ես լսեանին հարց տամ, ես իմ կոդնա, թող շատ վատ չերևա, պատասխանը խնդրեմ, այո, կստանան 20-20, խնդրեմ, մենք ոնց որ կարողացանք այդ մեր ցանկությունը իրականացնենք, 20-20 միանշանակ, բայց հարց առաջանում, այս օբյեկտը ու այս օբյեկտը իրենք նույն տեղից են կարդում, թե տարբեր տեղերից, և հաջորդ փոքր խնդիրը, որը որ կցանկանամ, ուղղակի մեկը փոխնում ենք, այստեղ մի քիչ իրարից հեռացնենք, որ տողադար ստացվի, և կարդում ենք նույնը, երկու օբյեկտները կարդում ենք, և պարզա, ելնելով ենթադրությունից, որ 20-20 էր, ստանալով արդյունք, մենք կարող ենք ասել, որ միանշանակ ինքը տարբեր կոպյաներ են, որովհետև մի տեղ փոխելով, մյուս տեղը չփոխվեց, բացարձակ ապացույց, բայց եվ այնպես, եկեք փորձենք այս գործողությունը անենք, և հանենք կոպյայի կանստրուկտրի աշխատասնելու տեխնոլոգիան, դուք կտեսնեք, որ ռիզալթը կլինի 99-99, պատասխանը այո, վերագրման օպերատորը իսկապես կոպյան չի պահում, իսկ կոպյայի կանստրուկտորը պահեց այդ տեխնոլոգիան, շատ լավ, եկեք շարունակենք դասը, ինքը հարց կա, մի ոպե, մի փոքր ամփոփում, ուրեմն կոպյայի կանստրուկտորը պայմանավորվեցինք, որ նախատեսված է հղիչային տիպ կլասին կոպյան հիպում ունենալ, սա տեխնոլոգիա պարամետրը կոնստրուկտորի միջոցով, և հիշացնենք, որ ասենք ստրուկտուրաների հետ կապված ինչպիսի մենք հարաբերություն ունենք, բանից պարզվում է, որ հենց իրա կոպյայի կոնստրուկտորը չօգտագործելու դեպքում մենք հղիչային տիպերում, ասենք կլասներում օբյեկտը կոպյա չի կատարում վերագրման ժամանակ, այսինքն այդ դեպքում ինքը արագ աշխատում, իսկ ընդհանրապես, եթե մենք հիմա հիշենք նորից և համատենք ստրուկտուրայի հետ, ապա պետք է չմոռանալ, որ կլասները, ընդհանրապես կլասան և այլն, եթե ստրուկտուրայի հետ համատում ենք, ապա իրենք ապրելով կամ աշխատելով ուրեմն հիպում, իրանք շատ ավելի ռեսուրս են պահանջում, կարելի ասել, որ նույնիսկ դանդաղագործ են ստրուկտուրայի հետ համատած, ստրուկտուրաները ստեկում են աշխատում, համարենք, որ նրանց արագությունը բարձրա, բայց խնդրի, բարդ խնդիրներ լուծելու տեսակետից սա կավի, այսինքն ավելի թերություններ ուներ, կլասները կարող ենք ասել, որ ավելի բարդ խնդիրներ լուծելու համար են, նրանք գտնում են ուրեմն հիպում, նույնիսկ ռեֆերենսը կամ հղում պահելով ստեկո, այսինքն երկաշտյանային է գնում, ստեկում պահում է հղումը և հիպում աշխատում է, պարզա, որ այդ առումով ինքը շատ ավելի պետք է ոչ արտադրողական լինի, բայց բարդ խնդիրների համար, կլասները մանավանդ ժառանգականություն, տեխնոլոգիաներ ունեն, հիմա այս նրբությունը այստեղ մենք խոսացինք, եթե կոպյայի կոնստրուկտորը կա, ապա բանից պարսում է, որ եթե վերագրում ենք, ինքը իսկապես արագ է աշխատում, այս երկու համատությունը կուզեմ ասեմ, եմ մենք վերջացնենք այսօր կամ այս թեման, հետևյալն է, դեպքերը տարբեր են իսկապես, եթե օբյեկտների շատ կոպյա է գնում,
Պարզա որ հղիչային տիպը էստեղ արագ է աշխատում, եթե մենք կոպիա չենք անում, ուղղակի վերագրում ենք։ Կոմպրոմիսային խնդիր, այսինքն կլասները ինչ որտեղ արագ են աշխատում, որովհետև կոպիա չեն անում։ Եվ պարզա որ ստացվում է որ value type-ը ստեկում է, բայց ավելի դանդաղ է աշխատում, եթե վերագրման օպերատորներ կան շատ։ Եվ հաջորդը հարց առաջանում, իսկ եթե մենք ցանկանում ենք ամեն դեպքում իսկապես դանդաղացնել, բայց ստանալ կոպիաներ, ապա մենք կոպիայի կոնստրուկտոր ստանում ենք։ Ինչևիցե, մի փոքր բաց թողում ստրուկտուրաների հետ կապված եւ կոպիայի կոնստրուկտորում ես դա լրացրեցի։ Հետեւյալը եւս մի անգամ, որ այո, ստրուկտուրաները value type-ն ստեկում են աշխատում ավելի պարզ խնդիրների համար, են կարելի ասել ավելի արագ են, կլասները հիպում են աշխատում, նրանք ավելի բարդ խնդիրների համար են, հնարավոր է արտադրողականությունը այստեղ փորձ կընկնի։ Միայն մի դեպքում, եթե վերագրման օպերատորները շատ են, ապա կլասը մեզ համար նույնպես ապահովում է արագություն։